Նիսի արձակումից հետո Փարիզում կառավարությունը արտակարգ նիստ է գումարել։ Անմիջապես դրա ավարտից հետո վարչապետ Մանուել Վալսի խոսքը լավագույն կերպով ներկայացնում է Ֆրանսիայի վերջին երկու տարվա եւ գալիք մի քանի տարիների իրականությունը։ La France a une nouvelle fois été Աբեկչությունը եղել է, կա եւ ցավոք երկար ժամանակ լինելու է սպառնալիք, որը կախված է Ֆրանսիայի վրա։ Մենք ականատեսնենք պատերազմի, որը մեզ են պարտադրում ահաբեկիչները։ Նրանց նպատակն է վախ եւ խուճապ տարածել։ Վերջին 1.5 տարում Ֆրանսիան 10 ահաբեկչություն է իրականացվել, ինչի համար Ֆրանսիան վաստակել է Եվրոպայի ամենավտանգավոր երկրի վատ համբավը։ Բոլոր դեպքերում հարձակման հեղինակները իսլամիստներ են, որոնք կամ եղել են անմիջապես իսլամական պետության անդամներ, կամ որպես իսլամիստներ համակրել են ահաբեկչական խմբավորմանը։ Իսլամական պետության համակիրների գործողությունների շարքը սկսվեց 2015 թվականի հունվարին։ Կուայշի եղբայրները ներխուժեցին Շարլի Էբդո երգիծական հանդեսի խմբագրատուն եւ գնդակահարեցին դրա աշխատակիցներին Մուհամեդ Մարկարեի վերաբերյալ ծաղրանկարներ հրապարակելու համար։ 12 մարտ սպանվեց, այնուհետեւ ահաբեկիչները գրավեցին հրեական խանութը եւ պատաններ վերցրին։ Հատուկ գործողության ժամանակ եւս նոր զոհեր եղան։ 2015 թվականի հունիսին Յասին Սալի անունով առաքիչը Լիոնի քիմիական գործարանում գլխատեց իր ղեկավարին։ Այնուհետև մեքենայով խոյահարեց քիմիական հեղուկով լցված տարաները, սակայն գործանը պայթեցնելու նրա ծրագիրը ձախողվեց։ Նույն տարվա օգոստոսի 21-ին մարոկացի Այուբ Հասանին փորձեց գնդակարել Ամստերդամ-Փարիզ գնացքի ուղևորներին։ Բարեբախտաբար նրա ինքնաձիգը խափանվեց, իսկ հարևան վագոնով ուղևորվող ամերիկացի հատուկ ջոկատայինները նրան վնասազերծեցին։ Ահաբեկչի մոտ կար 270 փամփուշտ։ Ֆրանսիայի պատմության մեջ ամենախոշոր ահաբեկչությունը տեղի ունեցավ 2015-ի նոյեմբերի 13-ին։ Իսլամական պետության անդամները Սալեհ Աբդեսլամի գլխավորությամբ Փարիզում ահաբեկչությունների մի ամբողջ շղթա իրականացրին։ Բատակլան թատրոնում եւ Ստադ դե Ֆրանս մարզադաշտի հարևանությամբ նրանք սպանեցին 130 մարդու, 300-ից ավելի մարդ վիրավորվեց։ Միսի ահաբեկչությունից մեկ ամիս առաջ Փարիզի Մանյավիլ արվարձանում մարոկացի Լարոսի Աբալան դանակով հարձակվեց ոստիկանի վրա եւ սպանեց նրան։ Այնուհետեւ ահաբեկիչը սպանեց ոստիկանի կնոջն ու ուղիղ եթերում հավատարմության երդում տվեց իսլամական պետություն խմբավորմանը։ Ոստիկանի 3-ամյա որդուն հաջողվեց փրկել։ Արթան Գալստյան, ժամը լրատվական։